Այս պահի դրությամբ կա հաստատված 16 զոհ, որից 14-ի ինքնությունը պարզված է, եւ այս պահի տվյալներով 8 անհայտ կորած քաղաքացի։ 8 անհայտ կորած քաղաքացի, 3 նախարարը եւս հաստատեց, որ հրավտանգ նյութեր դեռ ներսում կարող են լինել եւ չբացառես փաստացի նոր պայթյունների հավանականությունը։ Այս պահի դրությամբ մենք տեսնում ենք, որ հրշեջները շարունակում են աշխատել, ջուր են լցնում շենքի ներսում, ինչ որ վտանգ այս պահի դրությամբ դեռ կա։ Շենքի այն հատվածը, որը դեռ կանգուն է, այդ հատվածում պարբերաբար անընդհատ կարելի ասել իրականացվել են եւ շարունակելու են իրականացվել հովացման աշխատանքներ։ Ավելի մարող ինտենսիվությամբ իհարկե, պայթյունի վտանգ չկա, բայց հնարավոր փոքր օջախների, թեթև ծխային օջախների առկայություն կարող է լինել, հետեւաբար միայն հովացման աշխատանքներ են շինությունը։ Այսինքն հրավտանգ նյութեր դեռ ներսում կան։ Հիմա մենք արդեն տեսա դիտարկման միջոցով փորձում ենք պարզել շենքի ներսում ինչ կա, ինչ կարելի է տեսնել։ Շենքի ներս հնարավոր չէ մուտք գործել, դա վտանգավոր է հրկարարների համար, բայց շարունակելու ենք տեսադիտակման միջոցով հասկանալ, կա արդյոք նման նյութ մնացել է թե ոչ։ Քաղաքացիներից Իրանի Եվրոդայի քաղաքացիները մնում են դեր եւս այդ ցուցակում։ Իրանի քաղաքացիներից Իրանի եւ Ռուսաստանի քաղաքացիներից այդ անհետ կորածների 8 հոգանոց ցուցակում դեռևս պահպանվում են թե ոչ։ Այս պահին ոնց որ երկու ուրեմն օտարերկրյա քաղաքացիների պահը կա որոնողների ցուցակում։ Պարոն Համարյան, խնդրեմ հարցնել պատասխանեք, ինչպես է ստացվում, մեկ մարմին հայտնաբերվում է, բայց զոհերի թիվը ամփոփվում է մարդավարականներով է 16։ Ես ձեզ ասացի այս պահի պաշտոնական թվերը։ Պարոն Համարյան, քիչ առաջ կայքում 17 էր գրած, ռոպեներ առաջ։ Ես ձեզ ասացի պաշտոնական թվերը, որը տրամադրվում է այն մամուլի ծառայության կողմից։ Պետք է չենք բացառում, որ կարող են լինել տեխնիկական խնդիրներ կամ ինչ որ տարբեր աղբյուրների որոշակի անճշտություն։ Խնդրում եմ միշտ հղում կատարել այն մամուլի ծառայությանը կամ ծառայության կողմից տրամադրված պաշտոնական տեղեկատվությունը, որը պարբերաբար ձեզ տրամադրվում է։ Այսինքն նորմի չի հայտնաբերվել, նորմալին չկա։ 16 զոհված մարմին կա, որից 14-ը իդենտիֆիկացված։ Զոհվածների մեջ կա անչափահասի անչափահաս կա։ Մեկի մասին դնյակա։ Մեկ անչափահասի մասին կարող ենք հաստատել այս բանը։ Պարոն Համարյան, 8 անհետ կորածից առաջ վերջին տվյալով 9 էր նշվում, 1 անհետ կորածը զոհերի թվում է։ Գիտեք, մինչև այդ էլ ավելի շատ մեծ թիվ է նշվել, այդ թիվը անընդհատ փոփոխվում է տարբեր պատճառներով։ Հիմա չանդրադառնանք պատճառներին, որտեղ արդեն բոլորը լսել ենք, դուտոպ ճշգրտումներ են արվում, կարող պակասում են, իրականում գտնվում են եւ այլն, այսինքն չեն ունեն, բազմաթիվ բաներ են լինում այս ամբողջ հոսքի մեջ, բայց այս պահին մենք կարող ենք խոսել 8 անհետ կորածի մասին։ Տեսականատիրոջ հետ համագործակցությունը ընթացքի մեջ է եւ ինչ փուլում են։ Կան մարդիկ, ովքեր պատասխանատու են տարածքի համար, նրանց հետ հիմա էլ աշխատանք տարվում է, որպեսզի հասկանանք շինության, ուրեմն, հատակագիծը, ինչ հավելյալ տվյալներ կարող են տրամադրվել, կարող ենք ունենալ այս պահին, որը կօգնեն որոնողական աշխատանքներին։ Պատասխանատվության ենթարկելու պահով կա մարդիկ արդեն, որոնք դուք դերակ եք, որոնք պատասխանատվության ենթարկվում։ Ես դեռևս նման տեղեկատվություն չեմ տիրապետում։ Իսկ տեխնիկայի աշխատանքի առնով կան դեռ այնպիսի հատվածներ, որտեղ ծանրակարճ մեծ տեխնիկան չի կարողանում մտնել եւ որտեղ մարդկային դեռ կյանքի նշումներ կան։ Այնտեղ, որտեղ հնարավոր է, որ նման բան լինի, այդտեղ ծանր տեխնիկա չի մտնում, ինչպես նշվեց առավոտյան, այլ ծանր տեխնիկան հիմա, որ աշխատումա դուք տեսնում եք, դա տարանում են մեծ կոնստրուկցիաներ, որոնք փլուզվածքի մեծ կոնստրուկցիաներ է ծանր, որոնք առանձնացված են։ Այս պահին դեռ կդժվարանանք պատասխանել ինչքան կտևեն, բայց իրականում բավականին ինտենսիվ են եւ մաքրման աշխատանքներն են շրջակայքի բավականին ինտենսիվ արվում։ Այս տեմպերով կարծում եմ շատ նորմալ արագ ընթանում ենք առաջ։ Հստակ է հողագործությունը։ Հստակ այո, այդ ամբողջ տեղեկատվությունը հիմա ուրեմն մշակվում է եւ նաեւ ճշգրտվում է
մեր ծառայությունների հետ միասին, որպեսզի հասկանանք, որ հատվածում ինչի հետ ենք գործ ունեցել կամ ինչի հետ գործ ունենք։ Ըստ էության, այո, կարող մատնանշվում են որոշակի տեղեր, որտեղ եղել են այդ կուտակումները կամ որտեղ ինչ։ Եվ որտեղ այդ հրավարությունների պահեստում։ Դա հենց այդ կարելի ասել, որ շենքի մեջ տեղում է եղել, որը հենց փլուզման էպիկենտրոնն է եղել։ Հարաբերական ձեր երեկվա կանխատեսումները լավատեսական չէին, ողջ հնարքան դեպքերում հետ կապած, ինչքան ժամանակ է գնում այդքան ենթադրում են ոչ կանխատեսումները էլ ավելի են դադարում։ Ինչ-որ հույս կա, որ կարող է ոչ մարդ լինել այնտեղ, ինչ որ ուզուտ հաշվի առնելով, թե որ տարածքում է նկած, ինչ հավանական շրջապատ կա այդտեղ։ Ներ ժամանակի ա։ Գիտեք, մենք երեկ էլ հայտնեցինք, ասացինք, որ հույսը ճիշտ է քիչ, բայց պահպանվում է երեկ, նաև շատ քիչ, բայց կարող է ինչ-որ հրաշքով, բայց մեծ հավանականությամբ այդ հույսը նաև այսօր եւ գնալով իհարկե մարում է ցավոք սրտի։ Հետևաբար դեռ չենք կարող վերջնական հաստատել կամ ժխտել, որ նման հավանականություն կարող է լինել, բայց կարծում եմ բոլորս հասկանում ենք, որ դրա Հայ համբայան, շենքը ինչպես տեսնենք վթարային է, այս պայդրության կանխատեսումները երբ թե երբ այն արդեն կվնասի ձեռքի ինչ կառնվա, երբ կանանալ եւ ինչ պայմաններ։ Այո։ Նախ մեր գերխնդիրը հիմա փլատակների մաքրումն է, որից հետո արդեն շենքին էլ կանդրադառնանք։ Հիմա շենքի հետ ոչ մի բացի հովացումից, ոչ մի գործողություն եւ տեսադիտարկումից հեռավորության վրա ոչ մի գործողություն չի արվում, բայց արդեն պետք է մտածենք պլան, հասկանանք մյուս գերատեսչությունների հետ, որովհետև այլ ներգրավված գերատեսչություններ պետք է նույնպես լինեն, մենք պետք է հասկանանք համատեղ ուժերը ոնց ենք դա դրան անդրադառնալու, որպեսզի նաև այդ շինության կանգուն մասի հարցը հասկանանք։ Բայց մինչ այդ արտակարգ իրավիճակների նախարարությունը ամբողջ ճակատով գործունեություն անելու պլատակների որոնողափրկարարական աշխատանքների հետ կապված, որը արվում է։ Այսինքն մինչև չգտնեք բոլոր անհետքորացներին, շենքը քանդելու կամ ինչ-որ հարցեր լուծելու չի պատրաստ։ Այո, նախնական եւ հիմնական տրամադրվածությամբ դա այդպես է, եւ մեր գեր նպատակը բոլորին հայտնաբերելն է։ Պարոն Համբարյան, կամավորները եւս ձեզ օգնեն աշխատանքին։ Իհարկե օգնում են աջակցություն, այս պահին կարող եմ ասել, որ գրեթե չկան կամավորները, հիմա շատ մասնագիտական խմբերն են աշխատում, այս պահին կամավոր չկա, որովհետեւ ես այնտեղի կամավորներն են այնտեղ։ Կարմիր խաչի կամավորները լինում են, հոգեբանները լինում են տարածքում, զուտ որոնողափրկարարական աշխատանքների մասին էի այս պահին խոսում։